Վահեն Ֆիաճյան։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, իրականում վարկերի հետ կապված միշտ հարցերը բազմաթիվ են և ուզում եմ օգտվելով առիթից նաև հարգարժան մեր գործընկերներին տեղեկացնել և ասել, որ Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչները, Ծառուկյան խմբակցության ներկայացուցիչները մշտապես դեմ են քվեարկել, դեմ են արտահայտվել և կոչ դիրքորոշումներով են հանդես եկել վարկային համաձայնագրերի հետ կապված և առհասարակ հարկային պարտավորությունները բարձրացնելու և մեր արտաքին պարտքը բերբ ավել բարձրացնելու հետ կապված։ Հիմա կոնկրետ այս վարկային համաձայնագրի հետ կապված, պարոն Հայրապետյան, քանի որ դուք կառավարության ներկայացուցիչն եք, ժամանակն է քիչը, ես մտքերի փոխանակության ժամանակահատվածում մնացած բազում հարցերին կանդրադառնամ, բայց ուզում եմ հստակ դուք ներկայացնեք, վարկի գումարը շատ հստակ է, տոկոսաչափը ասվում է, որ լողացողը ունենք արտոնյալ ժամանակահատված, գումարի չափը վերջնական տեսքով, որ ասում եք կառավարելի է, որքան է կազմելու որպես պարտք Հայաստանի Հանրապետության հարկատուների մեր բոլորի վրա այս վարկային համաձայնագիրը, ամբողջական տեսքով, տոկոսները մայր գումարը մարելու ժամանակահատվածում, որքան գումար է կազմում, շատ հստակ մեկ հարց, մնացած բոլոր հարցերին կանրադառնամ։ Պարոն Ֆիաճյան, շնորհակալություն հարցի համար, նախ վարկերի համար ասեմ, որ եթե մենք ունենում ենք պետական բյուջե, որը պլանավորվում է դիֆիցիտային, ինքը բնականաբար ենթադրում է պարտքի ներգրավում, դա անխուսափելի է։ Հետևաբար մենք ուղղակի պետք է հասկանանք, թե միջոցները ինչպես ենք օգտագործում, որ ավելի շատ արդյունք ստանանք միջոցներից, կամ պլանավորման գործընթացում պետք է հասկանանք, թե մենք ինչու դիֆիցիտով բյուջե պլանավորեցինք։ Հիմա որպեսզի դա էլ անդրադառնամ, ինքը մակրոտեսական կայունության տեսանկյունից կարևոր է հասկանալ, թե դու ինչ դիֆիցիտ ես պլանավորում։ Հիմա մենք 20 թվականի համար պլանավորել ենք պարտքի կայունացնող դիֆիցիտի մոտեցում, որը ենթադրել է 2.3% հնայի մեջ մակարդակ։ Հիմա արդեն իր մեջ ներսի կառուցվածքը, թե ինչպիսի պարտքային կառուցված ինքը կունենա, այ դա շատ կարևոր է, որպեսզի վերցնեմ ու իրականացնեմ այնպիսի ծրագրեր, որոնք մաքսիմալ արդյունք են տալի։ Այդ առումով ես ուզում եմ նորից նշել, որ պարտքը ինքը վատ չի, իր օգտագործումը պետք է ճիշտ լինի։ Եթե դուք պարտքը վերցնեք ընթացիկ ծախսերին ու ուղեք, բնականաբար ինքը կդառնա չարիք, բայց եթե դուք պարտքը ուղեք այնպիսի ծախսերին, որ վաղը ապագայում հնարավորություն է տալու ձեզ ունենալ վճարունակություն և հետ վճարել այդ պարտքերը, բնականաբար ինքը կունենա դրական էֆեկտ։ Եվ այդ առումով ես չէի բնութագրի, որ ինքը շատ վատ բան է, միշտ պետք է իրեն վատ դիտել, գիտենք մեր կյանքում էլ։ Այնտեղ երևում է ժամանակը, պարոն Հայրապետյան, երևի անկյունում արձագանք, պարոն Ֆիաճյան։ Պարոն Հայրապետյան, հարցս շատ հստակ է, վարկի տրամաբանության հետ կապված դրսևորումների մասին շատ երկար կարելի խոսել, ի վերջո այս վարկը վերցնելով Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը ավելանում է հասկացան, վերջնական տեսքը, մարման ժամանակահատվածը, ասում եք կառավարելի վարկա, ձեր համար տրամաբանված կառավարելի վարկա, ի վերջո ինչ գումարի չափով ենք մենք այս գումարը փակելու, սա փոքր գումար չէ։ Լավ, շնորհակալ։ Սա հապազանց մեծ գումարի մասին է խոսքը գնում և ներեգություն ես չեմ ավարտել, պարոն Հայրապետյան, ամբողջ տարվա ընթացքում կառավարության ներկայացուցիչների կողմից ասվել է ոչ թե դեֆիցիտ ունի մեր պետական բյուջեն, այլ պրոֆիցիտ ունի, մենք գումարի ավելցուկ ունենք, գումարի խնդիր չունենք, հիմա եկել է տարվա վերջ, հասկանում ենք, որ դեֆիցիտի խնդիր ունենք, այն էլ բերում ենք 24 ժամվա ռեժիմով, որպես այս դեֆիցիտը լրացնենք, սրա մասին է խոսքը գնում, այս երկու հանգամանքների հետ կապված ակնկալում եմ ձեր կոնկրետ պատասխանները, շնորհակալություն։ Շնորհակալություն, ուրեմն պարտքի բերի մասով ասեմ, մեր պարտքը այո կառավարել է, որովհետև ինքը իշտում է և 19 թվականի վերջում հաշվարկված արդեն այս բոլոր պարտքերը միասին, մենք կունենանք 49% մակարդակի շուրջ մակարդակ պարտքնայի, և հետևաբար, եթե հիշում եք, ինքը աշճանաբար նվազող է, ինչ վերաբերում է կոնկրետ այս պարտքին, այս կոնկրետ պարտքը 45.8 միլիարդ միլիոն եվրոն, տոկոսադրույքը ասեմ պարոն Պապանյան, որ 0.9 է կոնկրետ այս վարկի գծով, ինչը նշանակում է, որ տարեկան 0.9% այս վարկի մասով պիտի պարտավորություն կատարենք, ու ես արդեն նշեցի էլ 25 տարի պիտի վճարենք, այսինքն տարվա իր բեռը մեր վրա ընդամենը 1%-ից քիչ է։ Ինչ վերաբերում
Ինչ վերաբերվում է ձեր մյուս հարցադրմանը, թե ինչու հիմա, թե մենք պրոֆիցիտ ունենք, այո, մենք ունենք 9 ամսվա բյուջեով պրոֆիցիտ, բայց մենք ունենք առաջիկան իրավիճակ, երբ որ տեսնում ենք, որ հոկտեմբեր-նոյեմբեր ամսին, երբ որ հարկայինը ազգային ժողովը կառավարության հետ միասնական ընդունեց օրենք, որ նախկինում հարկատուների վճարած հարկերի գերավճարները չէր վերադարձում, սկսեցին վերադարձնել, մենք արդեն նկատում ենք հարկային եկամուտների դանդաղում, հետևաբար արդեն 4-րդ եռամսյակի համար ինքը խնդիրներ է առաջացնում։ Եվ որպեսզի այդ խնդիրները չառաջանան, մենք ունենանք ֆիսկալ կայուն հնարավորություն և ծախսերը վճարելու և պատրաստ լինելու մտնել 20 թվական, որպեսզի կարողանանք մենք հարկաբյուջետային շարունակականությունը ապահովել։ Չենք կարող բյուջեն ավարտել 19 թվականին 00-ով ու սպասել հարկերը գա 19 թվականի, 20 թվականի, որ սկսենք վճարել։ Մենք պիտի ունենանք որոշակի միջոցներ այո, որ տեղափոխենք հաջորդ տարի կայուն ընթացքը ապահովելու համար։ Եվ այս տեսանկյունից այո, այս միջոցների կարիքը գնահատվել է, ես արդեն նշեցի, որ սեպտեմբերին համանման վարժություն արվել է, փորձել է գնահատել ինչքան կլինեն խնայողությունները նախարությունների մոտ և ինչքան կլինի մեր հարկային հնարավորություն, իսկ արդյոք հնարավոր է խուսափել այդ վարկերից, այդ գնահատականը արվել է և ստացել ենք, որ հնարավոր կլինի, բայց ինքը կարող է վերածվի ներքին պարտքի աճի, որի ներքին պարտքի տոկոսադրույքը բավականին բարձր է, 10%-ի կարգին ներքին պարտքը, և հետևաբար ավելի արտոնյալ պայմաններով, վարկերով մենք մեր ռիսկերը փորձել ենք չեզոքացնել։ Հիմա ստեղ ինչ վատ բան ենք անում, չեմ իմանում։